Հեռախոսային խոսակցությունը լսել է իրենից ներկայացնում է անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունքի սահմանափակում, որը թույլատրելի է միայն բացառիկ դեպքերում, օրենքով նախատեսված հիմքերով եւ դատանի որոշմամբ։ Որպես այդպիսի հիմք քրեական դատավորության շրջանակներում նախատեսված է հետեւյալը. Եթե բավարար հիմքեր կան ենթադրելու, որ կասկածյալի, մեղադրելի եւ հանցագործության մասին տեղեկություններ ունեցող այլ անձանց հեռախոսային կամ կապյալ միջոցներով տարվող խոսակցություններում կարող են գործի համար նշանակություն ունեցող տեղեկություններ պարունակվել։ Համապատասխան հիմքերի արկայության պարագայում քնիչը հեռախոսային խոսակցությունները լսելու թույլտվություն ստանալու համար հիմնավորված միջնորդություն է ներկայացնում դատարան, որտեղ նշվում են քրեական գործը եւ հիմքերը, այն անձանց անուն ազգանունները, որոնց խոսակցությունը պետք է լսվի, լսման ժամկետը եւ այն հիմնարկը, որին հանձնարարվում է խոսակցությունների լսման եւ ձայնագրառման տեխնիկական իրականացումը։ Հեռախոսային խոսակցությունների լսում եւ ձայնագրառումը չի կարող 6 ամսից ավելի ժամկետով սահմանվել եւ բոլոր դեպքերում նախնական քննության ավարտից հետո չի կարող շարունակվել։ Հեռախոսային խոսակցությունների լսումը եւ ձայնագրառումը վաղաժամկետ վերածվում են, երբ վերանում է դրանց անհրաժեշտությունը։